Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանի իշխանությանը ոնց որ թե տվեցին այդ քարտ բլանշը, խաղաղություն համաձայնագիր կոչվածը, կամ դրա շուրջ համաձայնության մասին հայտարարությունները եւ բնականաբար այս թուղթը գերագնահատված, չափազանցված, համաշխարհային մակարդակի, հա, նշանակություն ստացած իբրև թե թուղթը բնականաբար Նիկոլ Փաշինյանի իշխանությունը օգտագործելու է ներքաղաքական հարցեր լուծելու համար։ Արդեն իսկ ակնհայտ է, որ ամբողջ նախընտրական կամպանիան հենց նվիրված է լինելու այս թղթին, նրանք շրջելով գյուղից գյուղ, քաղաքից քաղաք ներկայացնելու են այս թուղթը, որ տեսեք, թե մենք ինչ պատմական նվաճում ենք բերել, ի վերջո մեր օրոք առաջին անգամ համաձայնության ենք հասել Թուրքիա եւ Ադրբեջանի հետ եւ հասարակությանը, տարածաշրջանը տանում ենք խաղաղության, իսկ իշխանության բոլոր քննադատները ներկայացվելու են որպես պատերազմի քարոզիչներ, պատերազմի ջատագովներ։